սիրելի հերուսակիցներ, ինչպես որ որոշած էինք, հայ հորիզոնտը դիհեցի դիլար նաև Կանադայում ծուրս, դարձեր հայկական համայնքներում մոտ կորոնավայրուսին հետ կապված աշխատանքները լուսաստագի տակ առնելու միտումով։ Այսօրվա մեր հյուրը Մեսրացի Երգենը, Ամերիկայի արևելյան շրջանի կենտրոնական կոմիտեի փոխ ադենաբեթ ընկերուհի Անի Շահվասյանը։ Բարև ընկերուհի Անի։ Բարև ընկերուհի Թամար։ Ինչպես եք, լավ եք։ Լավ ենք, պարկաստուցով, բոլորս լավ ենք, հանգիստ ենք, այդքանը միայն գրնանք սպասել հիմա։ Այո, ընկերուհի Անի, ուրեմն նախ, եթե գրնակ մեզի հագիշ ձևով լուսաբանել և արևելյան շրջան գսենք, որ քաղաքները իմդի ունինք։ Ուրեմն արևելյան շրջանը կներկայացնե 33 նահանգ, բավական մեծ թիվով նահանգներ են, նաև ունին նոր եւ հին հայկական քաղուտներ, նորերը անոնք են, որ նորասվերջին 10 տարվա ընթացքին հիմնված են եւ ավելի փոքր քաղուտներ են, եւ ունին անշուշտ այդ հին քաղուտները, սկսած Watertown-ն են, Boston-ն են, Rhode Island-ն եւ Island-ն եւ Island-ն։ Շատ լավ, ուրեմն բավական մեծ է, պետք է ասենք, ծեր հովանին դա կորձող նահանգներուն ծիվը։ Անի, այս բոլորը համախմբելու եւ միասնական աշխատանք մտանելու համար գնամ Երևանայր, որ ծյուրին կորցմը չէ։ Ուրեմն եթե գնանք մեզի հերթով լուսաբանել, որ այս կորոնային հետ կապված աշխատանքներուն ծիրը երբ ծայրարավ եւ ինչպես։ Այո, ուրեմն առաջին մի քանի օրեր են նույնիսկ, որ մեր շրջանները փակվեցան եւ մեզի ասացավ, որ դուները պետք է մնան, կառավարությունները մեզի արգելեցին այլևս դուներ են դուրս գալ։ Մեր բոլոր գոմիդեները իրենց քույր գազմագերություններուն հետ, Home and Men, Երդասարտած, Համասկային եւ այլն, բոլորը համախմբվեցան, բայց ինչպես որ նկարագրեցի, մենք 33 տարբեր նահանգներու մեջ կաշխատինք, ունինք 15 կոմիդեներ, փայցատկետուրս նաև ունինք հայցադի հանցնախումբեր, որ կապված չեն կոմիդեներու, եւ շատ ավելի մեծ թիվով նահանգներու մեջ կաշխատինք։ Ուրեմն բոլորը համախմբվեցան, բոլոր քաղուտներու մեջ task force անունի դակ, մեր քույր միությունների հետ, մեր գուսակցությունը եւ իր քույր միությունները միասին կփորձեն օգնել մեր քաղուտին, ուր որ գաբրինգ։ Մենք իրար մեջ շատ հերույ ենք, մեկ շրջանը մյուս շրջան մեծ մասամբ պետք է օթոնավներով երթանքանք, ուրեմն շրջանը միան դեղական մարմիններն է, որ գնա օկտագար գտնվել, այսինքն քիչ մտարբեր է արևմտյան շրջանի Լոս Անջելեսի այդ շրջանի մեջ, որ 100 հազարներով ժողովուրդ նույն դեղը գաբրին։ Մեր շրջանի մեջ իմիջայլոց ասեմ հավանապար, եւ հավանապար գսեմ, քանի որ ճիշտ թիվը անգարելի է գիտնալ, ունինք 500-750 հազարի մոտ հայ բնակչություն, բայց բոլորին չեն կարնար հասնել, եւ որովհետեւ հին քաղուտներն են ավելի արևելյան շրջանի մեջ, կան հայեր, որ անունով հայ են, գնալալ եկեղեցներում մոտ են, համայնքներում մոտ են, հայ են, բայց քիչ մի հերույ են քաղուտներն։ Ուրեմն մեր բոլոր գոմիդեները արդեն միջև հիմա քանի դեղեր եւ քանի անգամներ օգնած են մեր ավելի դարեց տարիքի համայնքի ժողովրդին, օրինակ դարեց դեր եւ դիգիններ կան, որ առանցին գաբրին իրենց ծավակները կնալալ նույն քաղաքի մեջ են, հերու գաբրին իրենք կվախտան դուն են դուրս գալ, մենք չեն գուզել, որ դուն են դուրս գան, շաբաթը մեկ անգամ կամ երկու անգամ գերթանք իրենց շուգայի քնումները գնենք, գբերենք տունին արշավ գտնենք, իհարկե ծերնոցով, մասկով, ամեն ինչով, ինչ որ պետք է, եւ կհասնենք իրենց պետքերուն, այդ կբադահի մեր բոլոր համայնքներու մեջ, իհարկե կորձակցությամբ մեր քույր միություններու հետ։ Ամերիկայի մեջ եւ ծիվերը գնայինք անի շատ ահրելի են, այսինքն գնանք ասել, որ աշխարի վրա ամենամեծ ծիվով վարակվողները եւ մահերը հիմա այս օրերուն ամերիկան է։ Ուրեմն այս բարակային ինչպես է հայ ժողովրդին դրամատուրգությունը այս օրերուն հետ։ Ճիշտ ես Թամար, նաև ավեսեմ, որ ես Նյու Ջերսի գաբրիմ, եւ Նյու Յորք եւ Նյու Ջերսի այդ շրջանը, որ մենք գաբրինք, ամենաահրելի շրջանն է Ամերիկայի, ոչ թե միայն բոլոր ամերիկան, այլ այդ տեղը, որ ամենամեծ թիվով կան, գաս հիվանդությունը մեր շրջանի մեջն է։ Եվ դժբախտաբար արդեն ունեցանք մահեր մեր քաղուտի մեջ, թե Նյու Յորք, թե Նյու Ջերսի, անշուշտ մեր շրջանը դուրսալ բադայեցավ, այս փոքր շրջանը, որ կնկարագրեմ, բայց որովհետև ամենաթժվար բահը գաբրիա շրջանը,
գուզեմ կետրոնել այս շրջանի վրա։ Այս շրջանի մեջ նաև պաղտավորենք, որ ունենք շատ մպժիշներ և պուշկույրեր, որ հայ են և կաշխատին, և բոլորը հիմա, եթե չեն հիվանդացած արդեն, բոլորը հիվանդանոցներում մեջ են և կաշխատին և գոգնեն ժողովրդին, աշուշտ ընդհանրապես բոլոր ժողովրդին, ոչ միայն հայերուն։ Ունեցանք բավական և ունինք հիմա ներկայիս հիվանդներ, բարեպախտապար մեծ մասամբ դունն են, և այդպես կթվի, որ շատ ձանր բիլի չի դանին, բայց նաև ունեցանք բավական սարսափելի մահեր, երիտասարդներ, որ մահացան այս պատճառով այս վերջին քանի օրերը, նաև մեր շրջանակներում մեջ, բավական դխուր է, ժողովրդի վիճակը քիչ մը սկիզբ ավելի կարծեմ հանդարտ էին չէին հավատար, այս ինչպես որ բոլոր ժողովուրդը, կարծեմ հիմա շատ ավելի, որովհետև մահերը եթե հետս հետը գշատնան, ժողովրդի վրա վախ մկա, որ ինչպես դուրս պիտք կանգ այս վիճակեն, որովհետև հիմա նաև հիվանդության միայն վախը չէ, այլ որովհետև արդեն մեկ ամիս է ժողովուրդը դունը նստած է և դնդեսությունը արդեն բավական քեշ վիճակի է, սկսած է ադալաստել ժողովրդին վրա։ Հետևաբար միայն հիվանդությունը չէ, որ ժողովրդին կմտահոգե, ինչպես մեր բոլոր գազմագերությունները, իրենց աշխատանքները թատրեցած են, ժողովուրդը անձնական կորտ ունեցողը դունն է չի գնար աշխատին, աշխատողներում մեծ մասը միայն բժիշկներ և նրսեր են, որ իրենք իրենց վտանգի մեջ չներով աշխատին, այսինքն բավական ծանր է վիճակը, բայց ժողովրդի միշտ կփորձենք լավատես պահել, ապդեյթներ գտանք, թե իմեյլով գրգենք, թե ֆեյսբուքի վրա կփորձենք հետերնին գապիլ բացադրել, փախտ ունենք, որ մեր շրջանի մեջ նաև health public policy հետ կապված ընկերներ ունենք, որ հաճախ բզիկ կլիպեր գնեն, որ կղրգենք ժողովրդին, որ բացադրեն, որ ասասաս է ընթացքը, այսինքն չի վախնալ չէ, բայց բացադրենք, որ ինչ է, կգարձեն, որ չի գիտնալն է ավելի, որ ժողովրդին կվախցնե, քան թե իրականությունը ինչ որ է։ Գուզեի նաև ասել, որ այս աշխատանքի գողքին մեր շրջանը նաև չէ թատրած իր, ինչպես ասեմ, առօրյա աշխատանքը, հայթադի արումով օրինակ որոշեցինք, որովհետև բոլոր համայնքներում մեջ անգարելի է այս տարի ապրիլ 24-ը նշել, որոշեցինք շրջանային մագարտակի վրա, Facebook-ի վրա 3 օրվա վրա ապրիլ 24-ը նշել։ Ուրեմն այդ աշխատանքը կտանինք մեր երիտասարդացի հետ և քույր միություններու հետ նորեն, բայց նաև անոր գողքին մեր հայթադի աշխատանքներն էլ կշարունակենք, որում մեկ մասը այս վերջին քանի շաբաթները գետունացած է Հայաստանի այս COVID-ի հետ կապված օգնության հասնելու։ Ուրեմն ամերիկյան կառավարությունը ամեն տարի որոշ գումար կհատկացնի Հայաստանին, և այս տարվա գումարները, որ հատկացած է իրենց ծրագրերու հետ կապված, այլևայլ, որուն մեծ մասը հավանաբար մենք հավաքական հարմար չենք տեսնել Հայաստանի համար, բայց ինչ որ է, որտեղ գետունացած են օրինակ ժողովուրդը պատրաստելու, որ Ադրբեջանի հետ պիտի այլևս լավ հարաբերություն ունենան, չեմ գիտեր ինչ, խաղաղության պատրաստելու ժողովուրդին, մենք կփորձենք հիմա Ամերիկայի կառավարության համոզել, որ այս տարվա արդեն հատկացված գումարները, ոչ նոր գումարը, որ 1 միլիոն կարծեմ դրամատրած են COVID-ի հետ ուղղակի կապված, ադգեզատ այս տարվա արդեն անցյալ տարվան է դրամատրված գումարները, 25 միլիոնը հատկացեն Հայաստանի կառավարության, որ COVID-ի այս հետևանքներուն օգնե կառավարության, թե օրինակ անմիջական պետքերը, մասկերը, ծերնոցները, չեմ գիտեր ինչ որ պետք է, շնչառության մեքենաները, բայց նաև օգնե դնդեսական հետևանքին, որ պիտի տեղ ունենա Հայաստանի համար։ Հիմա բոլոր աշխարհը գիտեմ դնդեսական դակնաբի մեջ է, բայց այս շատ քեշ ծավալ պիտի հասցե Հայաստանին, որովհետև Հայաստանի արդեն դնդեսության բավական մեծ տոկոսային առումով մեծ մասը կենտրոնացած է ቱրիզմի վրա, և դժբախտաբար բոլորս գիտենք ቱրիզմի tourism medical lies I study. Նաև գշարունակենք մեր աշխատանքը Արցախի դնդեսական օգնություն հասնելու համար, այսինքն մեր ամեն տարվա աշխատանքն է, որ 20 տարի է արդեն ունինք և գշարունակենք, այս տարի դժբախտաբար շատ մեծ բայքար ունինք, որտեղ
ներկա կառավարությունը, այսինքն Թրամփի կառավարությունը որոշած է, որ Արցախի այդ գումարները, որ կհատկացնեն, որ շատ-շատ փոքր գումարներ են, որ գոքնե դիմայնինգի այդ աշխատանքին Halo Trust կազմակերպության հետ, որոշած են, որ այս տարի այդ գումարները մի քիչ հատկացեն։ Բայց մենք իհարկե մեր բարեկամներուն հետ, թե Congress-ի, թե Senate-ի հետ գաշխատինք, որ որպես օրենք երթա աս պայմանը նախագահին, որ չի կարենա շրջանցել, եւ քոնե ամենաչնչին գումարը 10 միլիոնը կամ ինչ որ կարենանք, շարունակվի այդ գումարը հատկացվի Արցախի, որտեղ այդ մի քանի անշուշտ հետևանքներ ունի։ Նախ պետք չէ այդ գումարները, որ արդեն 20 տարի է դրամատրվին Հայաստանին, գանգնին, որովհետև այդ աշխատանքը չէ վերջացած։ Սեր Հայաստանի Արցախի մեջ կան ատմայները, եւ պետք է անպայման այդ աշխատանքը շարունակվի, որ մեր ժողովուրդը ապահովս կա իր հողերում վրա։ Իսկ երկրորդը, այս գումարները հատկացնելը ուղղակի ամերիկյան կառավարության կողմէ Արցախի, նաեւ անուղղակի ձևով ճանաչում է Արցախի։ Ուրեմն մենք ամեն բան կփորձենք անել, ամեն մեր ճիկերը, ամեն մեր աշխատանքը կշարունակենք տանել, որ այդ գումարը, նույնիսկ ամենաչնչի գումարը, շարունակվի դրամատրվել Արցախի, որ հանգած այդ դպավորությունը չի դրվի, որ նույնիսկ այդ անուղագի ծևով գաբա Ամերիկայի եւ Արցախի եւ այդ անուղագի ծևով ճանաչումը չթաթրի։ Այո։ Հա։ Եվ այս աշխատանքը գտարվի ամեն օր, նույնիսկ հիմա, որ բոլորս մեր դուներու մեջ փանդարգված ենք, որովհետև ոչ Թուրքիան, ոչ էլ Ադրբեջանը թատրած է իրենց աշխատանքը։ Ամեն օր, որ մենք կխոսենք մեր կանգրեսականներու, սենատորներու հետ, մեզի գսեն, որ այո, գիտեք, թուրքերը այսօր մեզի կանչեցին, այո, մեզի հետ ժողով ուզեն, այո, եւ այլն, եւ այլն։ Այսինքն նույնիսկ այս ահրելի պայմաններու մեջ իրենք իրենց աշխատանքը չեն թատրած, նույն ձևով մենք ա չենք կնար, մենք իդ գնալ, ուրեմն ինչ արելա, մենք պայմանները չենք կնարցկել մեզի, որ վախնալով դուներնից փակվելով մենք մեր արդար հադուցման պայքարը եւ Արցախի ապահովության պայքարը մեկ կողմ դնենք։ Այո, շատ շնորհակալ ենք, անի, մենք կնանք ձեր զրուցել բավական երկար, բայց իսկապես շատ կգնամ ասե շահապեր հարցազրույց մներ մեզի համար, այլ թե Ամերիկայի մեջ հայտադի աշխատանքները ինչպես կընթանան, մանավանդ այդպիսի երկրի մեջ, որ գիտենք, որ Թուրքիան միլիոններով դրամ կձախծե իրենց լոբինգին համար, ուրեմն ձեր մենք կգնանք միան ձեզից էլ ձեր վարձ կգադար, շարունակեցեք այս արակելությունը եւ գհուսանք, որ շուտով Թուրքստանք այս համաճարակեն եւ հաջողություն կմաղթենք ձեր բոլոր աշխատանքներում։ Շնորհակալ եմ ընկերուհիդ համար, նմանապես քեզի, շատ-շատ շնորհակալ եմ։Լավորերը ետ կգան, ու մարդիկ ձեռքով բարև կտան, լավորերը ետ կգան, համբույրները կսկան։ Աշխարհում ոչինչ շատ լինի թե քիչ, հարատև չեք ավարտվի մի օր, սուշե կապչունի մի բան է կարևոր, դեպա հիրդուլայ կապչունի իրական թե օնլայն, դեպա հիրդուլայ վեճ կգա այսօր Սոկուլամա սահմաններ չկան, տարածվում է ջերմություն ու սեր, սիրտդ պահիր դուլայ կաչունի իրական թե օնլայն, սիրտդ
Գալենք Ամերիկայի արևմտյան շրջանի հոհիտա գետրոնական կոմիտեի ներկայացուցիչ ընկեր Ավետիք Իզնիրլյանը։ Բարև ընկեր Ավետիք, ինչպե՞ս եք։ Բարև, երևի Թամար, շատ լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, մերսի։ Ուրեմն ընկեր Ավետիք, նախ եթե գրնակ մեզի հագիրճ ծևով դեղեկացնել, թե ձեր գործունեության գետրոնը ուր կգտնվի եւ քանի նահանգներ ձեր հովանիին դակ կգործեն եւ որոնք են այդ նահանգները։ Մեր կորզունեության գետրոնը գտնվի Կալիֆոռնիա մեջ, այսինքն ավելի ճիշտ ասած Գլենդել, Լոս Անջելես։ Սակայն նաև մենք ունենք պատասխանատվությունը մեր շրջանի մեջ Միսիսիպի գետեն մինչև Կալիֆոռնիա։ Բազմաթիվ նահանգներու մեջ ուրեմն ունենք միավորներ, հատկապես Տեքսաս, Արիզոնա, Նևադա, և անշուշտ ամենամեծ գետրոնացումը Կալիֆոռնիա մեջ է, բայց նաև ուղեկից միություններ, ինչպես նաև հայտարարի անձնախումբեր իրենց միավորներ ունին տարբեր նահանգներու մեջ։ Իսկ ընդհանուր առմամբ ինչ է հայության թիվը Արևմտյան Ամերիկայի մեջ։ Ինչ մտ դժվար է այդ ճշգրիտ թիվ մտալ, որովհետև գիտեք մարդահամարը, որ դեղի ունենա Ամերիկայի մեջ, չունի բաժի մուրտուն գրնաս ընդրել սեր, որ ես հայ եմ։ Ուրեմն հայը ընդհանրապես գինա այնպես ինչպես այստեղ գոչեն Caucasian, որ ջերմակներու բաժինն է։ Հիմա այս տարի մենք բավական աշխատանք տարինք հատկապես հայտարարի անսախումբի միջոցով, որպեսի հայերս այլընտրանք, քանի որ չկա, մենք կրենք Արմենիան։ Չնայած անոր պետք է ասել, որ ըստ ինձ նվազագույնը 500,000 հայություն կա Կալիֆոռնիա մեջ, մնացյալ նահանգներ եթե նկատի առնենք, անշուշտ այդ թիվը ավելի մեծ թիվ կլինի։ Այո, ուրեմն կալով այս համաճարակին, կորոնա ժարին հետ կապված աշխատանքներու ձիրեն ներս, ինչ տեսակ քայլեր ուցի մեծիկ մինչև օրս և ինչ է գացությունը այսօր։ Ուրեմն գետրոնական կոմիտեի ծրագրումով և նախաձեռնությամբ շտաբը կազմեցինք, որ կպահանջի ուղեկից կազմակերպություններով, կմասնակցի հոմը, հոմերդմենը, համասկայինը, գմասնակցի նաև անշուշտ հայ երիտասարդաց միությունը, թբրոցական համագարկը, ազգային վարչությունը, այսինքն եկեղեցական մասնակցությունը նաև ունենք, հայտարարի հանձնախումբի և նաև մասնակիցները բաղկացած է, հատկապես բժիշկները, որոնք օգտակարգ լինեն, որպեսզի ժողովրդին մենք փոխանցենք, թե ինչ ձևով զգուշ պետք է լինի, որպեսի չի բուժվի։
բան չլան, այսինքն չի վնասվին այս համաժարային։ Իսկ գարավարության կողմից ո՞վ մեկ օժանդակություն ունեցաք։ Ոչ, գարավարության կողմից մենք օժանդակություն չենք ունեցած, սակայն շտաբը հիանալի աշխատանք կդանի, ուրեմն գետրոնական վայրը գա, ուր մենք հոն կովկովի գտնենք ուրեմն աբրանքներ, զանազան աբրանքներ, այսինքն բարեդային օգնության աբրանքներ, ինչպես նաև ուդեստեղեն, և մեր բոլոր գոմիդեությունները յուրաքանչյուրը ունի իր գետրոնի մեջ շտաբ, և այնտեղեն նաև ժողովուրդին կբաժնվի ըստ գարիքին, ժողովուրդը կդիմե, հերախոսային համար մգա, որոնց ժողովուրդը կհերացային է, գետրոնական գրասենյակ մգա, որ այդ հերացայինները կհավաքե և կբաժնե գոմիդեություններու, ակումբներուն, ուրտեղ են կբաժնվին այդ աբրանքները, ըստ գարիքին անշուշտ։ Ընդհանրապես թիմողներու թիվը շատ է ասպարակային ընկերավետիք։ Սկիզբը այնքան չէր, բայց գամաց-գամաց թիմողներու թիվը գշադանա, որովհետև անշուշտ գացությունը նաև քիչմա ավելի վադացավ։ Հույս ունենք, որ կարողանանք հասնել բոլոր թիմումներուն, գիտեք համայնքը, մեզ համայնքը, և եթե թիմումներու թիվը այնքան բարձրանա, մենք պիտի փորձենք ավելի ընդլայնել այս ծառայության աշխարհանքը, բայց առայժմ այնինչ որ ունենք բավարարի և կհամապատասխանի ժողովրդի դիմումներուն։ Ուրեմն անդրադառնալով Ամերիկայի Միացյալ Նահանգներու հայտադի գրասենյակին ջիքերուն, կորոնաժահրի համաճարակին թեմ պայքարը ավելի աստու դարձնելու նպատակով Հայաստանին դրամատրվելիք ամերիկյան օգնության ծրագրեն $25 միլիոն անհաբաղ հանձնելու առաջարկը, ուր հասած էին գրավետիք։ Բավական առաջացած ընթացքի մեջ է, բարեբախտաբար, պետք է ասել, որ ամեն տարի State Department-ն է իրականության մեջ, որ կդրամատրի գումարներ, և այդ գումարը, որը սկիզբը 60 միլիոն էր այս տարի, որ գրնա ավելի կարևոր գումարի մահացնել, կհատկացվի ժողովրդավարության ամրագայման զանազան բնակավարներու ծրագիրներու։ Այդ ծրագիրները կորոշի ուրեմն Ամերիկան։ Այս տարի նկատի առնելով, որ թեպետև մենք անշուշտ չալակով ունենք ժողովրդավարության ամրագայման, դարբեր գարիքներ գոյություն ունին այս համաճարարի պատճառով, և որքան որալ օրինակ Չինաստանը բժշկական օգնություն հասցուցած է Հայաստանին, մենք տեսանք, այսինքն հատկապես հայտադի ուրեմն Ուաշինգտոնի գրասենյակը և հայտադի բոլոր ուրեմն հանձնախումբերը, բայց նաև ավելցնեմ արևելյան և արևմտյան շրջանի գետրոնական գովիդեները մոդեն հետևեցան, որպեսզի կարողանանք նպատակը մասամբ փոխել այդ հատկացված, այսինքն կվերգված գումարին, որ անշուշտ ակամին հատկացված չէ, որպեսզի օգտակարը լա COVID-19-ին։ ինչպես օգտակարը լա, դարբեր ձևեր կան։ Գիտեք, ժողովուրդը այնտեղի նաև տնտեսությունը վնասված է, բայց ամենակարևորը ըստ ինձ ժողովուրդի համար սնունդի պակասը, ուտեստեղենի պակասը, որովհետև չնայենք Երևանի գետրոնը, ուր գրեթե բավական նորմալ վիճակ գոյություն ունի, բայց Երևանեն դուրս և գյուղերու մեջ դարիկավորները և հատկապես մանուկները, երիտասարդները, երեխաները սնունդի պակաս ունին, և այդ մեկը պիտի անպայմանորեն վնասասնե իրենց ոչ միակ հիմա, այլ ավակային։ Հետևաբար մենք կմտածենք, որ շատ կարևոր է, որպեսզի բարձր գումարը այդ հատկացված 60 միլիոնեն, ինչպես դուք ասիք 25 միլիոնը, հատկացվի այս բահուս
դարբեր ցեւի օգնության, ինչպես բացադրեցի։ Այո, ես ուրախ եմ, որ մեր տեսփանի միջոցով Washington DC մեր այդտեղյան ստախումբի հետ միասնաբար աշխատելով եւ նաեւ այս հավաքական ուրեմն ջիկով մենք կարողացանք այդ 25 միլիոն դոլարը, առնվազն 25 միլիոն դոլարը հուսանք ավելի մեծ թիվ գրելը հատկացվի այս նպատակին։ Այո, իսկապես քննադելի էր դասարանք հայտարարել հաստախումբին գողմե եւ քննադելի եւ նաեւ ծեր հայ օգնության միության աշխատանքը առաջին օրեն իսկ Հայաստան այս կորոնավայրուսին հետ կապած բավական սարքեր փոխադրեցին։ Ինչ նկատի ունիք, ինչ ցեվով պիտի դոնե Կալիֆոռնիայի շրջանը այս տարի ապրիլի 24-ը։ Գիտեք, որ այս տարի ես համաճարակի ստեղված պայմաններով փերումով այդ բանչարիրական մեր ցույցերը պիտի չի գրնանք իրագործել։ Ուրեմն համայնքը, որ կովկովի եկած է ապրիլի 24-ից կազմակերպելու միասնական, այսինքն մարմինովը որոշեց ուրեմն մեկ հայդակիր մսպրել երկու ժամվա դեպոգության հայկական հերոստատեսիլեն, ինչպես նաև Facebook-ի միջոցով, ուր բիդի հիշադակենք մեր 1.5 միլիոն նահատակները եւ անշուշտ բիդի անգամ եւս բարձրացնենք մեր բանչադիրության ցայնը։ Եվ ադգից անդին նաև շատ կարևոր նախաձեռնությունը դեղի ունեցավ, որ հաջողությամբ պսակվեցավ, եւ անալ ուրեմն գարիկավոր մարդոց եւ ընտանիքներու, ամերիկայի գարիկավոր մարդոց եւ ընտանիքներու 1.5 միլիոն ճաշ դրամատրելով իբրև խորհրդանիշ, իբրև այսինքն խորհրդանիշ հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերուն, եւ այդ մեկը կարողացանք բազմացնել, այսինքն գարձեն, որ 3 միլիոնի բիլի հասնի։ Ավելի իբրև իրախտագիտություն ամերիկայի միացյալ նահանգներու ժողովրդին, որ այնքան օգնություն ցուցաբերեց ցեղասպանության օրերուն, երբ ինքը կարողացավ ցեղասպանությունեն վերաբրող, այսինքն քաղաքականներու եւ որբերու օգնություն հասցնել ավելի քան 130,000 տիվով։ Այս մեգը գմտածեմ, որ շատ կարևոր նախաձեռնություն է, եւ քաուտը, եւ քաուտեն թուրս ուրիշ շրջանները նաեւ մասնակիցներ եղան, եւ այսքան հիմագույնը այն շուշտ կան։ Մենք ունենք կոմիտեություններ, որ դարբեր նախաձեռնություններ ունին, եւ այս ամբողջությունը այն շուշտ մեր որվա հարց չի, հայտարարի բայկարը գիտեք։ Այո, հավանական է։ Հրաշալի նախաձեռնություն է իսկապես աս 1.5 միլիոն զոհերու հիշադակին յետ ջաշ հայթայթելը, նմանօրինակ ծրագիրներ ուրիշ երկիներում մեջ ա դեղի ունենան, ոչ անշուշտ այս ծավալով։ Իսկապես քնահատելի է ձեր աշխատանքը, ինքեր ավետիք շատ շնորհակալ ենք այսօրվա հարցազրույցին համար, ցեզի հաջողություն կմաղթենք։ Ես մենք շատ շնորհակալ եմ, որ ասարի տվեք, որպեսզի կարողանամ Կանադայի եւ անշուշտ Կանադայի միջոցով ուրիշ վայրերում մեր տարածքորձնեության մասին անգամ եւս շնորհակալություն եւ բարեբախտանքներ ձեր բոլորին։ Շնորհակալ եմ։ Մենք շատ ծիրուն մեքսիկական ճաշմը հավով եւ 60 գանաչեղեններով։ Ուրեմն մի դսկսենք գանաչեղեմները գտրելու։ Մազուկինի նորը պիտի գտրենք։ Մասոխը պիտի գտրենք։ Սոխը եղավ, հիմա բիբերը պիտի գտրենք։ Կանաչեղենները եղան եւ հիմա հավը պիտի գտրենք։ Հավը քարագուսի պիտի գտրենք։
Հավը եղավ եւ հիմա գնանք սկսել եփելու։ Գանանչերներով վիդեո սկսենք։ Ուրեմն գանանչերները վիդեո եփենք, մինչեւ որ գա գողնան, մոտավորապես 5 վայրկյան։ Հիմա գանանչերները մեկ կոմբի ցնենք։ Եվ վիդավեցնենք հավը։ Հավի վրա բիցնենք աղ և հյումեն։ Եվ վիդեպենք 5 վայրկյան։ Հիմա մեջը գավեցնենք գորեգը, diced canned tomatoes, zucchini, black beans, cumin, եվ թակոզի զնինգը, որ մենք դունը շինեցինք, թուկա գնաք շինել, մեջը գա chili powders, աղ, բիբեր, օրեգանո, onion powder, garlic powder, հիմա ամենը իրարու հետ վիտ խառնենք, եվ վրան բիտ կոցենք, եվ բիտցեքենք 10 վայրկյան եպի։ Մինչև որ հավը եպի, գնանք գանանցող և կորիանդր գդրել, որ հետո վրան տնենք։ Շատ համով գոտի։ Եղավ, ուրեմն հիմա վրան բանի սպրինկլ բիտնենք։ Եվ բիցեքենք մի քանի վայրկյան, որ բանիրը հալի։ Բանիրը հալեցավ, եվ հիմա վրան բիցնենք կանանց սող և սլանչո։ Բարյավաժակ, բայ։ Բարև ձեզ, սիրելի հերուստատի դողներ։ Այսօրվա մեր հյուրը անգամը եւս ձեզի հետ պիտի լա դոկտոր Լորա Փաթակֆարվին, որուն արդեն ճանոթ եք, եւ մենք պիտի անդրադառնանք COVID-19-ին պատճառով ընդհանուր առմամբ առաջացած սթրեսի մասին խոսելու։ Ուրեմն դոկտոր Լորա, ցուկ առաջին քիզի վրա եք եւ օրական գաբրիկ մարտոց սթրեսը կամ վախը, նախ ինչպես մարտի կցուցաբերեն սթրեսը, այսինքն ինչ է իրենց ռեակցիոնը սթրեսին։ Ուրեմն, քնական է անդրադառնալ, որ իբր մարդ ստրես կստան, քանի որ անծանոթ է։ Եվ բոլորը ստարբեր ձևով գաբրինք ստրեսը, եւ այդ մեր մոտեցումը գնա նաեւ փոխվի ժամանակի ընթացքին։ Ուրեմն, ստարբեր ձևերով գնա անցիկ ապրել, ամենաբնական ձևը դակնաբն է, ուրեմն, anxiety, ուրիշ մարդիկ ընդհանրապես գնա դխրությունը զգալ։ Եվ դխրությունն ալ քնական է, որովհետեւ բոլորը սալ գաբրինք դարձել, փոփոխություններ մեր կյանքի մեջ արդեն առանցինը սկալը, ինքնամեկուսացումը, quarantine-ը արդեն դխրության պատճառ է, եւ նաեւ դարձել կորուստներ կբադային ըլլա ընտանիքի հետ կապված, ըլլա կորզին հետ կապված, ուրեմն աս բոլորը գնան անցնում դխուրը սկացնել, եւ կամ ընդհակառակ անցը գնա ավելի անհամբեր վարվել, եւ այս բոլոր սկացումները գնան նաեւ ընդառաջել ֆիզիկական սիմպտոմներ, ինչ որ գտեսնանք իբր բժիշկ, օրինակ քունի եւ ախորժակի փոփոխություն։ Ընդհանրապես մարդիկ պիտի տեսնեք, որ լա անկնության է դարադին, եւ կամ ընդհակառակը ավելի գուզեն գնանալ, եւ ուրիշ կամ ախորժակն ինձ պատվի, եւ կամ բոլորին ոչինչ գուզեն ուտել։ Ուրեմն այս բոլորը կյանցասարմանք, որ համբերություն ունենանք մասով հանդեպ, եւ նաեւ հասկացողը լանք, որտեղ բոլորը ստացիցեով պիտի ապրինք ստրեսը։ Շատ ճիշտ։ Ուրեմն ինչպես պետք է առաջ կառնել, որպեսզի խուճապի չմատնվենք։ Ուրեմն շատ հասկացական է, որովհետև իբր բժիշկ գտեսնենք հիմա արդեն հետևանքները, նույնիսկ եթե COVID-ը, ասվա COVID-ը չդարադի, մտային առողջության վրա լուրջ հետևանքներ կունենա, եւ օրական կտեսնենք ասիկա։ Նույնիսկ l'Association des psychiatres du Québec թերապևտներու ցանգը ունի, որ գնաք տեսնել online, երկար տեսնել, ձեզ ադոնց մեկ անիմը խրատներ պիտի դա ամենեն կարևորները,
Ուրեմն ամենակարևորը, որ անցնաբես ինձ յալ շատ օգնաց, այդ է, որ պետք է ընդհանրապես սահմանափակենք այդ լուրերը եւ social media-ն COVID-ի մասի, գսեն սահմանափակել լսել, գարտալ, չիդել COVID-ի հետ կապված լուրերը եւ ամենաշատը 2 ժամ օրական։ Այսինքն շատ կարևոր է մտայնալով ճիշտ համար։ Եվ այդ ժամանակի փոխարեն վստահ լինենք, որ այո, անցանք ամեն շեշտեցի կարևոր է quarantine-ի մեջ մնալ, առանցին մնալ, բայց առանցին մնալ ըստել չէ, որ գապ չենք կնարվահել մեր սիրազանցերուն հետ, մեր ընտանիքի անդամներուն հետ, մեր բարեկամներուն հետ։ Էլեկտրոնիկ միջոցներ կան հիմա, ինչպես գտեսեք երիտասարդները եւ ավելի բաց երիտասարդները հիմա դարբեր պլատֆորմներ կան, օրինակ Zoom-ը, ուր որ կարելի է սուրճ մարմնել, ինչու՞ չէ, դունը մնալով, բայց սիրազանցերու հետ հարաբերություն տեղում ունենալով այդ ձևով։ Միշտ կանը, որ շատ կարևոր է նաև չմոռնալ, որ քունը կարևոր է եւ քունի որակը կարևոր է, ոչ միայն ժամերու իմաստով, որ նույնքան կնանանք, բայց նաև նույն ռուտինը պահենք քունի։ Եվ նաև միշտ կանը շանագենք ֆիզիկապես շարժումը մեր առօրյային մաս կազմի, մեր նախընտրանքին համեմատան շուրջ, լա, ասենք որ նա մեդիտացիոն, յոգա, stretching, քալել, բազդել, եւ ինչու՞ չէ բան լեյսուն ջեմել եւ այ ուրիշ գազմագերբություններ online սրի կազմակերպներ գտան, ուրեմն առողջությունը պետք է վստահ լանք արիթեն օգտվել այդ իմաստով։ Եվ ավելի բնական է, որ գնալալ, որ որոշանցիկ ավելի ժամանակ ունին, եւ ինչու՞ չէ այդ ժամանակը օգտակարձել ընդանյոք բզիներուն հետ ժամանակ անցնել, բնեցիներու հետ ժամանակ անցնել, եւ ասենք մի սպահման համար դունի շուրջ կորձերը, նրանց կորձերը, որ հետացուկա ձեն հիմա ժամանակներ։ Դոկտոր Լորա, ուրեմն եթե խոսինք երեխաներուն մասին, ձեր կորձն ալ երեխաներու հետ է, ինչպես պետք է բացադրենք երեխաներուն գացությունը աս COVID-19-ին առանց իրենց ալմեզի հետ ստրես ունելու։ Այո, եւ շատ կարևոր արդյունք է այդ իմաստով, որ բզիկներն ալ գանձատալման, որ փոփոխություն կա իրենց առօրյային մեջ, արդեն բզիկները մեզ անձությունը բոլորը այլևս թբրոց չունին, ուրեմն դունն են, ուրեմն փոփոխություն կա իրենց ռուտինին մեջ, եւ փոփոխություն կա գսկան դակնաբը ձնողներուն եւ իրենց սիրազանցերուն։ Ուրեմն կարևոր է, որ ինչպես որ ասի բոլոր անձերուս մոտ ինչ է, որ դակնաբը գնտարացի անզանոթն է։ Ուրեմն կարևոր է փաստադրել իրենց, ինչու իրենց առօրյան խախտված է, եւ անշուշտ իրենց տարիքին համեմատ եւ նամանալ ավելի չափահաս զիգներուն փաստադրել շատ հագիրջ երբով ինչ է վիրուսը, եւ Saint Justine website-ը կարճարգեն մեկ այդ նայք, որովհետև դեզի դրա ցույցալ ինչպես փանալ նյութը ծեր զավագին հետ եւ այդ կարևոր է։ Նաեւ չմոռնալ, որ ինչպես որ ասի, իրենց ռուտինն ալ խախտված է, ուրեմն վստահալալ, որ իրենց համար ալ իրենց մտածող բահել եւ մարզան կարծնել իրենց առօրյային մեջ, եւ այդ զիգները, որ արդեն Թբրոցի եսան, եթե արդեն Թբրոցը չէ գազմագերված, հաջորդ շաբաթներուն տասկին պիտի ձեզի ուղղություն դատաստերու իմաստով, որովհետև ուզենք չուզենք, քանի մը շաբաթեն, քանի մը ամիսեն, արդեն երբ որ ետ դրոցը սկսի, ստալ անգոր բզիկները պիտի գրման ետ իրենց առորիային մեջ մտնելի եվ այո։ Այո, իսկ կալով դարեցներուն, որ վերջին հարցումս է դոկտոր Լորա, գիտենք, որ իրենց համար արդեն առանցնությունը թյուրին չէր, հիմա ալավելի գշեշտվի առանցնությունը, որտեվ այցելուներ չեն գնար ունենալ։ Իսկ անոնք, որ արդեն retirement home գաբրին, բոլորովին մուտքը արգիլած է գարավարությունը, հոնալ, որտեվ դարբեր վտանգներ գրնան հարաճանալ, ուրեմն ի՞նչ կհանձնարարեք դարեցներու բարակային։ Արդեն ճամար շատ ճիշտ եք, այդ իմաստով, որ այո, quarantine-ը ինամեգսություն շատ կարևոր է, բայց նաև կարևոր է անդրադառնալ, որ այս մեզ դարձնել են, որ
շատ մինակ գրմանը զգալի է, մինակությունը արդեն գրմա depression, դխրություն ընտարացել իրենց մեջ։ Ուրեմն թեր ավելի կարևոր է իրենց հետ խոսիլ հերասայնով, էլեկտրոնիկ միջոցներով, եւ ասենք եթե դարեց մունիկ, որ էլեկտրոնիկ միջոցներ չի գրնար կործազարգամ չունի, միան բզիկ պաներ երսալ իրեն այցելել և պադուանեն միան սեր երեսը ծույստալ, դուրսեն սուրջ մարնել, այս բզիկ պաները մեծ զարպերություն գրնանն էլ։ Եվ նաև մեր դարեցները ասենք այդ ոնք, որ ասենք հիշողության խնդիր ունին, լա Alzheimer's կամ ուրիշ դեմենցիայի սևեր ունին, չմոռանալ, որ իրենք էլ վախ կսկան և համբերադար վարվել իրենց հանդեպ, այսինքն վստահալ իրենց փաստադրել, հարցում եթե ունին գրկնել և ավելի համբերություն դրամատրել։ Այո, չմոռանալ նաև, որ քանի որ մինակ են, իրենց ֆիզիկական պետքեր ալգան, որոնց հետ գնանք օգտակարը լալ, օրինակ եթե քնումներ ունին ընելիք, գնանք իրենց օգնել շուգայի հետ ֆալով քնումներ ընելով, եւ անշուշտ վստահ լալ, որ իրենց դան մեջ չմտնենք, բայց իրենց դան դուրս ձգենք քնումները, բայց ձևով իրենք ապահովը սկացնել դալ։ Այո, դոկտոր Լորա, քանի աս լիքի մասին խոսինք, որ հնավ սկիզբսին, որ երեխաներուն շատ քիչ հավանականություն գա, որ COVID-19-ը վարագե, բայց հիմա, որ աս մարզի մեջ եք դուք, հնավ պատահեցավ, որ երեխաներն ալ ունեցան ասի բանը, վայրսը։ Ընդհանրապես ինչպես որ գիտեք, աս վայրսը ավելի լուրջ կերպով գասե այդ անցիկը, որոնց իմյուն սիստեմը զորավոր չէ։ Ես Pare pasta par entanlabes bzignerun immune sistema aveli zoravor e ait pasarutyan vor bzigner vor shad poker en aitsiken megdarekan en avli var irents immuniten kichma aveli dgar gella pare pasta par shad keiser cheng tesnel gor ait patchara ade vor etnolmera pare pasta par arachin antiki yegan vor lurchian en quarantini na megisakman teratsans բանը կարավարության են եւ բարեպաստաբար օրինակ նա մի դալ կլինիկիս ծրուչամբ կլինիկես ուր որ հիմա տելեմեդիցին գնենք, ուրեմն հերասայնով եւ FaceTime video audio այս ձեւով գուզապինք ծնողներուն հետ եւ բարեպաստաբար ես անսամբես եւ կլինիկի անկամներ չենք տեսած COVID բզդիկներում մեզ հիվանդանոց ուր ավելի չապասերու մոտ կտեսնեմ, արդեն կտեսնենք COVID-ը, որ արդեն կոնտրոլի դագ է, բայց այդ պատճառով է, որ եթե բան պախտավորեք և բեկչունիկ դուն են թուրսելել և գրնաս ինքնիտ եցերնանիկ ապահով բահել, կարևոր է բան կոնտրոլ անշուշտ կեցոնանալ այդ բաներում վրա, որ գնան կոնտրոլ են էլ, և վստահը լալ, որ հոգտանիկ մեր ֆիզիկական առողջության, մտային առողջության, և մեկ փամոն անշուշտ տնական է, ես ալի պր մարդավազ, այո բժշկուհի եմ, բայց մարդավազ եմ, և որ անշուշտ իպր բժիշկներու միջև կխոսենք, և մեկ փամոն ցկեմ, որ ինձի համար օգտակար եղավ, և ասենք այս բոլոր մեկ օր գսենք այս թարմանը գոքնեց COVID-ին համար, ուրիշ գայան գտանանք, ուրիշ թարմանների մասին խոսենք, և հիմակվա համար քոնե COVID-ի մտային առողջության իմաստով գիտենք, որ ամենալավ սարմանը խնդալն է, և դեսին խնդալը փոխանցիկ է։ Այո, շատ շնորհակալ եմ, ուրեմն շատ շնորհակալ ենք այսօրվա մեր նյութին համար, որը մտային առողջություններ, մենք կար շապատ անգամը եվս ձեզի հետ գլանք սիրելի հերուստատի դողներ, դարպեր նյութով մը թարձյալ դոքտոր Լորային հետ, հավանապար վակսիներու մասին խոսինք, չէ, այդպես չէ, գամ այսինքն միջև հիմա ինչ տեսակ թարմանումներ, ինչ տեսակ թեղեր ամեն երկրեն ցայն մգել է, ուրեմն անոնց մասին հավանաբար խոսինք, բայց ոյ մեկ ադեն եթե հարցում ունիք հարցնելիք բժշկական առումով, գրնակ ամակի էջին վրա քրել ձեր հարցումը եւ իրենք շատ սիրով կպատասխանեն։ Ամակը Armenian Medical Association of Quebec-ն է, ուրեմն Quebec-ի հայ բժիշկներու միությունն է, և իրենք կպատասխանեն ձեր հարցումները Facebook-ին վրա, իրենց էջը գա, փնտրեցեք և հոն մեսենջերով գնաք ձեր հարցումները հարցնել։ Շատ շնորհակալ ենք դոկտոր Լորա, և հաջողություն, համբերություն, և ինչպես միշտ կսենք, լավ եղեք, դուն մնացեք, առողջ եղեք։ Շնորհակալ ենք, բա։
Իսկ այժմ ցեզի գծանոթացնենք Հայաստանապնակ ասկակրական երկիչ Խաչիկ Արենցիին, ծնած Վայոց ծորի Մարս Արենի քյուղ։ Խաչիկ Արենցի սույներկը գնվիրե 2016-ի ապրիլյան կարորյա պատերազմին զոհկացած զինվորներուն։ Մտիգնենք այժմ իր հեղինակած 13 արձիվներ ոգևորիչ երկը, որմով նաև ցեզ մեհրաժեշտ կարնենք մաղթերով բարի և աբահով շապատմա։ Իսկ մեր զինվորներուն հավեր շպարկ և աբահով ծառայություն։ Ջամբրայիլի լեռներ նագիրշեր, հիշեցին մեր նախնյաց քաջերին, 13 արծիվներ միացան, պատմության զորավոր էջերին, 13 արծիվներ միացան, պատմության զորավոր էջերին, հրամանա տարճանքան անցած պարքի լույսով, կրվում հերոսացակ ազատության հույսով, հայրենի լեռներում արթուն արծվի նման, անարիգ պահեցիք թե օջախ թե սաղման։ Հայրենի լեռներում արթուն արծվի նման, անարիգ պահեցիք թե